ինստիտուցիոնը կարող է մարդուն նստած տեղից ոչ կանել եւ նույնիսկ պատերազմի դաշտ անել։ Արան շատ ընկերասեր, լավ հայր, լավ ամուսին, իսկական հայկական ընտանիքի տղամարդ։ Պատրաստական, խորաթափանց, հետևողական, ինքը մի անգամ մի բանը չի ասի կամ կմոռանա կամ չմոռանա։ Այսինքն եթե պետք է օգնել, ուրեմն օգնելու հարցում հետևողական է մինչև վերջ։ Հոգատար, ուրشادիր, պատրաստական, հնարավորինը անելու, կողքդ լինելու, աջակցելու։ Լավ մարդ, լավ հայ, հարենասեր հայ, իսկ այն մարդը, որ հարենասեր է, նրա արժանիքները շատ ավելու մեծ են լինում։ Շիտակ է, պարզ եւ ջերմ մարդ է, հոգու մարդ է Արայիկը։ Չկա Հայաստանում, Հայաստանի սահմանների դուրս մի մարդ, որ Արա Գևորգյան անունը լսի եւ նրա մոտ այդ ուրախությանը ու պարտության պահերը չկա։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արա Գևորգյանը ծնվել է 1960 թվականի ապրիլի 19-ին Երևանում։ Սովորել է Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցում, այնուհետև Երևանի թիվ 8 գեղարվեստի ուսումնարանում։ 1983-ից 87 թվականներին Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական ինստիտուտի կուլտուրայի ֆակուլտետի փողային գործիքների եւ էստրադային բաժնում։ 1987-ից 89 թվականներին նույն ինստիտուտում դասավանդել է դիրիժորություն եւ հանդիսացել ինստիտուտի երաժշտական խմբի ղեկավարը։ Արա Գևորգյանի երաժշտությունը հնչում է տարբեր ֆիլմերում, ներկայացումներում, աշխարհի տարբեր սպորտային միջոցառումներում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ հյուրընկալելու համար։ Բարև եք եկել։ Պարոն Գևորգյան, ընթրիկը կարևոր նախապայմանն է տանը գտնվելու համար եւ ստացվում է պահպանել։ Ասեմ ձեզ, որ ինձ համար ուտելիքը երբեք կուլ չի եղել։ Եվ ունենք շատ լավ մի ընկեր, որ ասում էր, ճիշտ է, ռուսերեն բառեր օգտագործում, բայց ասում էր, ժողովուրդ ուտելիքը կուլտնի սարքեք, դա զակուսկի է միայն խմելու համար, խմիչք սիրում էր։ Ասեմ ձեզ, որ ինձ ամենաշատ կարևորը առավոտյան նախաճաշն է։ Սիրում եմ առավոտյան շուտ սնվել, նոր տանից դուրս գալ։ Եվ դա բավականաչափ ինձ զերծ է պահում ուտելու մասին մտածելուց։ Երկար ժամանակ եւ ես մեկ էլ կարող եմ երեկոյան սնվել։ Ապուր ամեն տեսակի ինչ որ համով բան կա։ Փառք Աստծո, տիկինս շատ կինս շատ լավ է պատրաստում եւ շատ համեղ է։ Ասեմ ձեզ, որ մայրս էլ ժամանակին հոյակապ ձեռք ուներ եւ շնոր շատ համեղ ուտեսներ էր պատրաստում։ Խոսքը վերաբերվում է, ասենք, սպաս, բորշ, ասենք, տոլմա շատ համեղ։ Չգիտեմ, շատ այս ճաշատեսակներ կար, որոնք մայրը շատ լավ էր պատրաստում եւ հիմա կինս այդ ավանդույթը անկեղծ ասած շարունակում է եւ շատ համեղ է պատրաստում։ Ես գիտեմ, որ կաթնային ուտելիքներ, հա, շատ սիրում եք, նախընտրում եք։ Չէ, տարբեր։ Կաթնային չէ, բայց առավոտյան անպայման թեյ եւ մեղրի հետ անպայման։ Մանկություն տեղափոխվենք, եթե դեմ չեք։ Մանկության տարիների հիշողություններն այսօր ամենից շատ ինչ կերպ են արտահայտվում։ Գիտեք, դե մանկությունը շատ ինքը բազմաշերտ է եւ բազմագույն։ Ունեցել եմ շատ մանկական ընկերներ, որոնց հետ մենք խաղեր ենք խաղացել, եւ բակային ընկերներ եմ ունեցել, որոնց հետ գրեթե բոլոր այն խաղատեսակները, որ գոյություն ունեին, հողի հետ շփվելու կամ կոլեկտիվ խաղեր, այսինքն որտեղ ձևավորվում են ընկերներ, որտեղ ձևավորվում են մարդկային հարաբերություններ, այդ բոլոր խաղերը ես անցել եմ։ Եվ երազում եմ, որ մի օր էլ այդ խաղերը մտնեն մեր դպրոցներ։ Դպրոցում Չարաճճի աշակերտ եք եղել, ասում են։ Կա տենց բան։ Դպրոցում ինքը լավ էր սովորում։ Ու բնականաբար, ինչպես շատ-շատ աշակերտներ, կային առարկաներ, որ ուղղակի չէր սիրում այդ առարկաները, բայց ընդհանուր առմամբ ու ինքը միշտ ասում էր, որ ես առարկանից կյանքում պետք չի գալու, ես երաժիշտ եմ, ինչ եմ անում, բայց ինքը շատ ընդունակ էր ու լավ էր սովորում։ Մեր շրջապատը այնպիսին էր, ես ծնվել եմ, ուրեմն, վաղ մանկությունից մեծացել եմ Կոնդում եւ ապա շարունակել եմ դպրոցը եւ Կոնդի Ռուսթավելու անվան դպրոցն եմ գնացել եւ համար 31 դպրոցը Շենգավիթ համայնքում այսօրվա։ Մեր տանից դպրոցը գտնվում էր մի քանի 100 մետր հեռավորության վրա եւ երբ որ ես գնում էի դպրոց, ուրեմն մինչեւ դպրոց հասնելը
կես ճանապարհը դեռ մայրիկից ձայնը լսվում էր, փողոցը զգուշ կանցնես, 10 անգամ նայի նոր անցի, միշտ այդ ձայնը իմ ականջի մեջ է, մայրիկից ձայնը, կամ որ ինձ տուն էր կանչում ուտելու բակից, ես կողքի բակում մայրիկի ձայնը լսում ու գալիս էի տուն։ Շատ ասեմ լավ մանկություն եմ ունեցել, հետաքրքիր խաղերով լեցուն, արկածներով լեցուն, եւ լողալ սովորել եմ Երևանյան լճում, երբ որ գալի մեզ բռնում էին, չէր թույլատրվում մեջտեղի հատվածում լողալ, մենք վարձում էինք նավակներ, հասնում էինք մինչև մեջտեղ, այնտեղ որ լողում էինք, ուրեմն գալիս էին փրկարարները եւ մեզ տանում էին մի հատ ապտակ էին հասցնում, որ չի կարելի լճի մեջտեղի հատվածում լողալ։ Իսկ ուսուցիչներին խորամանկ օրեն ստել։ Եղել են այդպիսի դեպքեր, քանի որ մեր դպրոցում գրեթե կարող եմ ասել շատ խիստ էր, դե ժամանակներն այնպիսին էին, որ իսկապես ուսուցիչները, ուսմասվարները շատ խիստ էին, եւ մի քիչ այդ ժամանակներին, որ ես նվագում էի տարբեր նվագախմբերում, նաեւ դպրոցում նվագախումբ էի ստեղծել, մի քիչ մեր մազերը երկար էին չափից, եւ այո, կար պահ, որ մեզ չէին էլ թույլ տալի դասի այդ մազերով, եւ մենք գնում էինք, չէինք ուզում հրաժարվել, այդքան երկարացրել ենք։ Ունեինք դպրոցի փոխտնօրեն լուսահոգի պարոն Հարությունյանը, ընկեր Հարությունյանը այն ժամանակ, ինձ ու Արային դասից հանեց ու ասեց, մինչև մազերները չգնաք Վարսայրանով չկտրեք, դասի չեմ թողնելու, դուրս եկանք դպրոցից, գնացինք Կիրովի գործարանի կուլտուրայի տան մոտ, մտածում ենք ինչ անենք, որպեսզի այլ մեզ չասեն գնացեք մազերները կտրեք, որոշեցինք խափենք տնօրենին, ասենք, որ հետներս դեպքա պատահել, որպեսի դրա համար չեն գնացել։ Վրաներս փոշի բան արեցինք, գնացինք դպրոց, ասենք ընկերը Հարությունյան, ընկել ենք ավտոյի տակ, Խաչմերուկ անցնելուց ընկել ենք ավտոյի տակ, ոտներս ցավում եւ այլն եւ այլն, ու վրաներս փոշին որ տեսավ, փող տնօրենը ճիշտ ասած վախեցավ, որ դասի ժամանակ հանել ուղարկելա, պատասխանատվության կենթարկվեր, ու ասես գնացեք նստեք դասի, բայց մազերները տան պայման կտրեք, ու դրանից հետո մեզ չասես մազերները կտրեք։ Դե չգիտեմ, ինչ ժամանակաշրջաններ, շատ հետաքրքիր էր, մոդայով էինք շարժվում, մոդան էլ այնպիսին էր, որ այսօր պատմես մարդու ծիծաղ կգա, թե մենք ինչ էինք հագնում, շալվարի ներքևի հատվածը ինչ լայնք ուներ, հոլիդե կոչվածները, այո, հագել ենք այդպիսի հագուստ, եւ նույնիսկ ինչ ասեմ, մեր պահվածքը երրորդ մասում ջինսով քայլել է, ջինսով շրջել է, չեմ կարծում, որ այդ թվերին շատ մարդու կարող էր հաջողվել, բայց բարեբախտաբար ես ինձ այնպես դրսևորեցի, որ մինչև այսօր մեր այդ երրորդ մասի բոլոր տղաները եւ հեղինակություն չափից դուրս հեղինակավոր մարդիկ եւ ասենք շարքային սովորական իմ տարեկից ընկերները մինչև այսօր ինձ մնում են ընկերներ, բոլորի հետ շատ մտերիմ եմ, բոլորին շատ սիրել եմ ու էլի սիրում եմ, շարունակում եմ նրանց հետ շփվել, հանդիպել։ Հագուստից խոսեցինք, պարոն Գևորգյան, ինձ հետաքրքիր է գլխարկը ձեր հագուստի անբաժանելի մասը, երբանից է։ Դա իմ ամենադարդոտ մասն է հիմա, որ ես գլխարկից չեմ կարողանում հրաժարվել։ Ես չգիտեմ ինչու է այդպես, բայց այդ ված սովորությունը, որ արդեն ես ձեռք եմ բերել, մտել է իմ մեջ, ես մեծ ուրախությամբ օրից մի օր այս գլխարկը կշպրտեմ եւ կմնամ առանց գլխարկ։ Իսկ հնարավոր է այդ օրը այսօր լինի։ Չէ, որովհետեւ այդ են կոմպլեքսն է, որով ես դեռ շարժվում եմ երաշտության մեջ, կա այդպիսի կոմպլեքսներ, չգիտեմ, ես շատ եմ ասել, գլխարկս կարող եմ հանել, ոչ մի խնդիր չունեմ, շատերին թվում էր, որ ես գլխիս վրա կարողա ավտովթարի հետ կունեմ, նման բաներ չկա, ավտովթարի ժամանակ ես չեմ եղել, եղել է իմ եղբայրը, այնպես որ սա միայն հումորով իհարկե շատ եմ կրկնել, որ գլխարկս հանեմ, կնմանվեմ քիմիայի դասատու, դրա համար կամ ֆիզիկայի կամ մաթեմատիկայի տարբերություն չկա, երաժշտի կերպարից մի քիչ դուրս եմ գալիս, չգիտեմ, սովորել եմ եւ կարծում եմ, որ վատ բան եմ անում, լավ չեմ անում, էլ ինչ ասեմ, դպրոցը ո՞վ է տանը գլխարկ դնում, ոչ մեկ, իսկ ես այդ կոմպլեքսից չեմ կարողանում ազատվել, պրոբլեմա, իսկապես լուրջ պրոբլեմ։ Իմ հաղորդման հյուրերը հաղորդման սկզբունքից ելնելով սովորաբար առանց փոխկապի են, այս դեպքում
Ձեր դեպքում դա գլխարկն է։ Դե ես փողկապ չեմ կրում, քանի որ գլխարկով եմ միշտ լինում եւ ասեմ ձեզ, ձեր հաղորդման առիթից օգտվելով հենց հիմա ներողություն եմ խնդրում բոլոր այն մարդկանցից ներողություն եմ խնդրում, որտեղ ես հայտնվում եմ գլխարկով, որ պիտի գլխարկով չլինեի։ Ասենք դա կլինեն նիստեր, դա կլինեն հանդիպումներ։ Նույնիսկ մի դեպք ասեմ, մի անգամ կաթողիկոսի մոտ գլխարկս հանեցի, բնականաբար պարտավոր էի հանել։ Նա ասաց, Արա ջան, գլխարկը դիր, քեզ առանց գլխարկ չի սազում։ Այնպես բանկի։ Շատ հետաքրքիր էր եւ մի անգամ նախագահից ներողություն խնդրեցի, որ գլխարկով եմ, ասաց, Արա ջան, քեզ կարելի է։ Չգիտեմ, այդ տեսակ վերաբերմունքը ինձ, այո, միջել երևի երես տվեցին ինձ, որ գլխարկով մնամ, բայց այնուամենայնիվ ուզում եմ բոլորից ներողություն խնդրեմ, որ ես պահկավոր անհարմար եմ զգում, բայց չգիտեմ ինչի գլխարկով եմ մնացել։ Շնորհակալ եմ անկեղծության համար, պիտի խնդրեմ նորից դպրոցական տարիներ տեղափոխվենք։ Ես գիտեմ, որ դեկտեմբերի 2-ը շատ հիշարժան օր է ձեր դասարանի համար։ 3-ը ներողություն եմ խնդրում։ Ուրեմն 2-3, մի խոսքով, այդ օրերին, այո, կա այդպիսի բան, որովհետև դա չի կարելի մոռանալ։ Մենք ամեն տարի դասանով հավաքվում ենք, և դա շատ լավ ավանդույթ դարձավ Երանի, որ այդպիսի բան տեղի ունեցավ, ինչ լավ է, որ տեղի ունեցավ, և դա դարձավ ավանդույթ։ 10-րդ դասան էինք, տղաներից մեկին դասից հանել էին դուրս, դասամիջոցին եկավ, ասես մեզ տղաներով առանձնացանք, ասես, որ դպրոցի տանիկ հավ են բարձրացրել արկղներով, չհավատացինք, ասեց, եկեք մի հատ բարձանանք, մի հատ տանենք այդ հավերից, տանենք ուտենք։ Որոշեցինք տղաներով այդ դասին չգնացինք, բարձացանք տանիկ, տանիկի դուռը բացեցինք, մտանք, տեսանք իրոք շատ հավ կա։ Եվ մենք ամեն տարի արդեն աղջիկները արդեն ամուսնացել են, շատերը թոռներ ունեն, տղաները ամուսնացել են եւ մենք արդեն ընտանիքներով հավաքվում ենք եւ նշում ենք մեր դասանի հավի օրը։ Հավ գողանալու օրը, պարոն։ Հավ գողանալու օրը, այո, լավ բան չի գողությունը, բայց ստացվեց այնպես, որ մեր դպրոցի տանիքում հավ էին պահում եւ մենք դասանցիներով որոշեցինք, որ մենք այդ հավերը պետքա այնտեղից գողանանք եւ տանենք եւ ուտենք։ Հավ բռնելն էլ պատկերացրեք դպրոցի տանիքում հավերը ոնց են փախնում, այդքան տղաներով ընկած դպրոցի տանիքում այդ հավերի հետևից, փոշի, մի կերպ մի հատ բռնեցինք։ 2 թե 3 հավ մենք գողացանք ընդամենը, տարանք մեր դասանի աղջիկներից մեկի տուն, եփեցին աղջիկները, բոլորս սեղան նստեցինք, ճաշակեցինք այդ հավը, և այսօր այդ հավը բերվում է սեղան նույն ձևի, բայց հավի վրա արդեն մոմեր են դրվում եւ տարեթիվ որ 3-րդ ամյակն ենք մենք նշում այդ հավի առիթի, սակայն կարևորը հավ ուտելը չի, մեր հանդիպումն է ամենակարևորը, իրար հետ շփվելը, մեր երեխաները արդեն շփվում, ընկերություն են անում։ Ձեր դպրոցական տարիների ընկերներից շատերն այսօր ձեր մտերիմ ընկերներն են։ Այո, այո։ Դե հենց այդ էի պատմում, որ դպրոցական տարիքի այդ պատմություններից բխեց նաև ամեն տարի հավաքվել, նշել այդ գողության օրը, հավի օրը, և մենք հավաքվում ենք, բնականաբար այդ ընկերությունը շարունակվում է, և նաև ասեմ ձեզ, որ հետագայում այդ ընկերներիցս մեկը դարձավ իմ երեխաների կնքահայրը։ Եվ ոչ միայն ձեր երեխաները։ Եվ ոչ միայն երեխաները, մեր հարսանիքի նաև, այո, քավորներ և հետագայում երեխաներից կնքահայրը։ Պարոն Գևորգյանի, ի՞նչ եք կարծում, հնազանդ սանիկ եք։ Գիտեք, այնուամենայնիվ չմոռանանք, որ մանկական ընկերոջ հետ գործ ունեմ, առաջ որ հավասարը հավասարի հետ էի խոսում, շատ այնպես վատ չէր վիճակը, հետաքրքիր էր, հիմա որ հանկարծ ձայնս բարձրացնաս, ասում ես, քավորիդ հետ ո՞նց ես խոսում։ Չկա հարց, որ մենք այն մի առվի նման ջրներս գնա, չէ, բոլոր հարցերում էլ հնազանդ չի տենց, անընդհատ վիճում ենք բոլոր հարցերի շուրջ։ Այնուամենայնիվ դա շատ քաղցր բան է։ Ավելի լավ է քավորին տեսնես ամեն օր, մաքսիմում 3-4 օրը մեկ, դա ամենաշատն է, քան ունենաս քավոր, բայց տարիներով չտեսնես։
Իսկ Հովանեսի հետ դադարեցիք նարդի խաղալ, երբ դարձավ ձեր քավորը։ Չէ, ինքը հոգնեց նարդի խաղալուց։ Ասեմ ձեզ, որ ինքը շատ լավ նարդի խաղացող էր և մեր ուժերը գրեթե հավասար են։ Արդեն մեր նարդին մի քիչ դարձավ անհետաքրքիր։ Ես գիտեի ինքն ինչ, որ քայլից հետո ինչ քայլ պիտի անի, նա էլ գիտեր ես ինչ քայլից հետո ինչ պիտի անեմ։ Դե համար մեր խաղը ինչ-որ մի տեսակ դարձավ անհետաքրքիր։ Ինքն էլ չի խաղում, բայց ես նարդի խաղալ սիրում եմ, երբ որ ինքը առաջարկի, ես էլի կխաղամ, բայց զգում եմ, որ ինքը հոգնել է, այնքան շատ է խաղացել, հոգնել է, որովհետև երբ մտնում էի Հովիկենստում, տեսնում էի հարևաների հետ նարդի է խաղում, բարեկամների հետ նարդի է խաղում, հետո գալիս էի, ես էի նստում արդեն, իսկապես մի քիչ չափ կա ամեն ինչին և չափը պահելը լավ է, պետք է կարոտես մի բան, ոչ թե ձանձրանաս։ Նարդու սեղանի շուրջ ով է հաղթում, երբ ձեր սեթ խաղացողը Վարդանն է Թադևոսյան, օրինակ։ Վարդանը շատ շատ լավ է խաղում, անխոս, նույնիսկ շատ պահեր կա, որ ես զարմանում եմ, որ ասենք պահ այնպես է ստացվել, որ ես հաղթում եմ 100%-ով, հետո գալի անցնում է, ես չգիտեմ ոնց է անցնում, բայց ինքը միշտ հաղթում է։ Երբ որ հաղթում է, դուք պետք է պատկերացնեք, թե ինչ ոգևորություն ունի, մանկան նման ուրախանում է։ Եթե մենք խաղում ենք ասենք 5 պարտիա նարդի, ուրեմն 4-ը ինքն է տանում 100%-ով։ Չի եղել այնպես, որ ես հաղթած վերկանամ նարդու սեղանից։ Որոշում ենք, որ պիտի խաղանք մի ժամ կամ 2 ժամ, չէ՞։ Այդ 1-2 ժամվա ընթացքում, եթե հանկարծ պարտվում է, անպայման պիտի խաղանք այնքան, մինչև հաղթի, իսկ որ հաղթում է Արայիկը, իսկ հաղթանակները շատ հաճախ է լինում, հիմա կարծես սկսեց արդեն ընկերոջը գովաբանել, բայց իրականում ասելեր ռոստադիտողներ հաճույք է երբ որ նաև նրա հետ սկսեց ժամանցը հասկացնել նարդու սեղանի շուրջ։ Բայց հետաքրքիր մի դեպք էլ պատմեմ, սա արդարանում եմ իհարկե, Վարդան Թադևոսյանը հաղորդում էր նկարահանում խաղից դուրս։ Եվ այդ խաղից դուրս հաղորդման ժամանակ մենք պետք է իրար հետ և ժիմ անեինք հատակին և նարդի խաղայինք։ Նա ձգումներ կատարեց, զարմացա, որ 10-ից ավելի ձգում կատարեց, հետո ես առաջարկեցի սեղանի գետնի վրա ձգում կատարեմ, ուրեմն ինձ թվաց ես նրանից ավելի շատ կանեմ, բայց երբ որ սկսեց Արայիկ անել, ինձ կարծես թե Արցախի երաժշտություն էր միացրել, նույն տեղով էր շարունակել ձգումներ անել, հիպաց այդպես խանգարեց, ասեցի չէ, այս անգամ դու էլ հարթեցի։ 3-4 Եվ պատկերացրեք, ժիմով ես հաղթեցի, և հիմա նարդի ենք խաղում։ Նարդին ենք խաղում, սյո։ Վարդան, հաղթելու ենք։ Ընդունեմ պարտությունը, եթե հաղթես, Արագևորքյան։ Մարտա վկաներ կան։ Վախը և նրա հետևանքը։ Զենքերը դվայր ես դնում արդեն, Վարդան։ Եվ ուզում հաղթեմ, Վարդան ջան։ Խայտարակվա կարա։ 3-4 Խայտարակվել եմ սուր։ Բայց այդ ամեն ինչ արվեց ուղիղ եթերում, այսինքն խաղը նկարահանվեց մինչև վերջ, այն որ ասպեն ուստաոյին, այդ ուստաոյինը ես եմ հաղթել։ Դուք հաղթեցիք նաև ավտորալի մրցույթում։ Այո, 2003 թվականին, երբ կայացավ Մետաքսե ճանապարհ ավտորալին, միջազգային ավտորալին Հայաստանում, ես շատ պատահաբար հեռուստահաղորդման ժամանակ իմացա, որ Հայաստանում կազմակերպվում է այդպիսի հրաշալի մի միջոցառում։ Ես ինքս ավտոսպորտ շատ-շատ եմ սիրում և պատահական չի, որ մեր նվագախումբը կոչվում էր ռալլի։ Ռալլի նվագախումբ և իմ մեքենան ամբողջովին ռալլիի տեսք ուներ, ես այդպես էի սիրում, երիտասարդ տարիներին մեքենաս այդպեսի տեսք ուներ, և երբ որ իմացա, որ ռալլի կա Երևանում և կա նաև սիրողական կարգ, որտեղ կարող ես վճարել և մասնակցել, ես ուրեմն վերցրի ինձ հետ իմ շատ սիրելի ընկերներից մեկին, Սարգիս Թաշյան, որը երգի պարի անսամբլի պարող էր, պատկերացնում եք, պարող երաժիշտ, մենք գնացել ենք ռալի մասնակցելու։ Արա ինչպիսի զգա
զգացողությունները։ Արտակարգ, արտակարգ։ Ես երբևիցե այս արագությունը չէի բացել այս մեքենայով եւ ընդհանրապես շատ ուրախ եմ, որ անփորձանք անցա այս ճանապարհը եւ ես չգիտեմ պրոֆեսիոնալների հետ համեմատած դա ինչ ցուցանիշ է, համենայն դեպս ես ինձանից գոհ եմ, որովհետեւ ես չէի սպասում, մի քիչ էլ որ չվախացնեին, որ ցցված քարեր կամ բան, ավելի արագ կգնայի երևի։ Եվ անկեղծացած ձեզ շատ զարմացած էի, որ մենք առաջին մրցանակը ստացանք, բայց մենք ստացանք ազնիվ եւ արդար։ Ինչու, որովհետեւ մասնակիցները օտար երկրից եկած նաեւ մարզիկներ էին, եւ ամեն մեկը ուներ վարկյանաչափ իրենց ամբողջ այդ լեգենդները, ճանապարհացույցը լեգենդա կոչվում։ Եվ վարկյանաչափով բոլորը գնում էին մեքենաները, վարկյանաչափով անհնար էր այդտեղ որևէ մեկին խապել կամ ասել՝ լավ, մեր Արա Գևորքյան, նա եկեք իրան տանք այդ առաջի տեղը, չկա տենց բան։ Մենք շահել ենք արդար։ Մենք շահել ենք, որովհետև մենք կանոնները լավ չգիտեինք եւ ամեն ինչը շատ զգուշորեն ճիշտ էինք անում։ Հաջորդ օրը մենք հրավիրվեցինք, որպեսզի իմանանք արդյունքները։ Ես ասեցի, իսկ կարելի է, ես չգամ, որովհետև ինձ համար կարևորը բանը մասնակցությունն էր, որովհետև ես երաժիշտ եմ, ինչ գործ ունեմ ռալիի մեջ։ Եվ դա մասնակցությունը ինձ համար շատ հետաքրքիր էր, եւ մենք վայելեցինք այդ երկու օրվա մրցույթները։ Մենք կանչում են մասնակցելու մրցանակաբաշխությանը։ Ես ինչ մտքովս ասնի, որ շայլեմ, ասի կարելի է, մենք չգանք, ես չգամ։ Ասացին, Ան Գևորքյան, դուք առաջի տեղն եք գրավել, չի կարելի որ չգաք։ Ու այդպես ստիպած գնացի, մրցանակը ստացա, դրա համար մրցանակը ստանալուց մենակ եմ գնացել, որովհետև ես կնոջս հետ թատրոն էի գնում, շատ ինքը անսպասելի, բայց շատ սիրելի հաղթանակ էր ինձ համար։ Պարոն Գևորքյան, ձեր երաժշտությունը ոտքի է հանել աշխարհի շատ ժողովուրդների բազմաթիվ բեմերում, այն հաղթանակ է բերել շատերին։ Կա ձեզ մոտ հուզմունքի չափի, սահմանի, ավելացում կամ պակաս, հատկապես երբ է եղել, որ քաղաքում է եղել, ում դեպքում է եղել։ Ես կպատմեմ մի այլ դեպք, եւ զգացողության տարբերություն։ Ես նստած էի տանը, դիտում էի հեռուստացույց, եւ երբ որ Հրանտ Թոխածյանը հաղորդման ժամանակ պատմում էր, որ ինքը եւ Ջաղինյան Ռուբիկը Լաս Վեգասի շատրվանների մոտ այդ մեծ Բելաջոյի շատրվաններում լսել են իմ երաժշտությունը եւ շատրվանների աշխատանքի իմ երաժշտության ներքո, Հրանտը պատմեց, որ ես որ լսեցի, անենց էի փշակ հաղվել Ռուբիկի հետ, մենք փշակ հաղվել ենք եւ հպարտություն էինք ապրում։ Դուք պատկերացրեք, որ իրանց այդ ելույթը հերոստատեսությամբ լսելու ժամանակ ես էլ նստած լսում եմ հերոստացույցով, ես չգիտեի տենց բան։ Ես ինչ հպարտություն ապրեցի, իհարկե հետո պրպտեցի, համոզվեցի, իմացա, որ իրոք դա այդպես է, եւ մասնավորապես իմ երաժշտություններից մի քանիսը, որոնք հնչում են միջազգային ասպարեզներում, դա ինձ իսկապես եւ հուզվելու եւ հպարտանալու տեղիք են տալիս։ Կարծում եմ ամենամեծ գնահատականը ժողովրդի սերն է, այն հարգանքը, որը դուք վայելում եք, նաև ունեք դուք բազմաթիվ մրցանակներ, պատվոգրեր։ Գիտեմ, որ նաև դրանք ձեզ համար թանկ ու կարևոր հիշողություններ են արտասնում, նաև Շենգավիթ համայնքի պատվավոր քաղաքացի, բայց նախագահի կողմից ստացված վաստակավոր գործի մրցանակը դուք որոշեցիք նվիրել։ Դաժան պատմություններ եք հիշեցնում։ Ինքը պատմությունը այնքան հետաքրքիր է։ Ինձ զանգահարեց Տիկին Սուսաննա անունով կին մշակույթի նախարարությունից, դա 2004 թվականն էր, եւ խնդրեց, որ ես ասեմ անձնագրի մեջ ինչպես է գրվում իմ անուն ազգանունը։ Իհարկե զարմացա, հումորով ասեցի, ինչ եմ արել, որ իմ անուն ազգանունն եք ուզում։ Ասեց, Արա ջան, շատ լավ լուր ունեմ հայտնելու քեզ, անակնկալ է, շատ կուրախանաս։ Ես էլ ասեցի, անհամբեր մարդ եմ, Տիկին Սուսաննա, խնդրում եմ, ինձ ասեք, թե ինչի մասին է խոսքը։ Ասեց, Արա ջան, դե կտեսնես կուրախանաս, կլսես կուրախանաս, կստանաս կուրախանաս, մի խոսքով ես համառորեն պնդեցի, խնդրեցի, եւ Տիկին Սուսաննան ասեց, Արա ջան, ոնց որ քեզ վաստակավոր արտիստի կոչման են ներկայացրել։ Ես միանգամից Տիկին Սուսաննային այնպիսի բառեր ասեցի,
ասիտիկին Սուսանա, դուք ինձ ուրիշ վատություն ունեք անելու։ Ինքը ապշեց։ Արա ջան, ինչեր ես խոսում։ Ասացի, որովհետև իմ մտքով երբեք չէր անցնի, որ ինձ կարող է կոչում տան այն դեպքում, երբ որ իմ մայրը 38 տարի երկել է ու այդ կոչումը չի ստացել։ 38 տարի երկելուց հետո վաստակավոր արտիստի կոչում իմ մայրը չի ստացել, եւ հանկարծ ինձ ուզում են կոչում տան։ Դա ինձ համար շոկի պես մի բան էր։ Եվ երբ որ ես եկա նախագահի արդեն նստավայր, որ կոչումը ստանամ, ես այնտեղ հայտարարեցի։ Ուզում եմ կրկնեմ, ասի հարգելի պարոն նախագահ, շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, որ դուք իմ արվեստը շատ բարձր եք գնահատել։ Ես զբաղված եմ իմ սիրած գործով։ Ես շատ եմ սիրում այն, ինչով զբաղվում եմ։ Կլինեն կոչումներ, չեն լինի կոչումներ, կլինեն մեդալներ, չեն լինի մեդալներ։ Ասեմ ձեզ, որ ինձ համար տարբերություն չկա, բայց շատ շնորհակալ եմ, որ դուք բարձր եք գնահատել իմ աշխատանքը եւ ինձ արժանացրել եք վաստակավոր արտիստի կոչման։ Եթե ձեզ չեմ նեղացնի, պարոն նախագահ, խնդրում եմ ձեզ, իմ մայրը երկել է 38 տարի եւ այս կոչումը չի ստացել։ Ես իմ կոչումը փոխանցում եմ իմ մայրիկին։ Ես դա հայտարարեցի նախագահի նստավայրում, այդքան վկաների, հերոստակադրերի առջև, թույլ տվեք անկեղծանամ մի փոքրիկ։ Ինձ համար այո, շատ մեծ պատիվ է կոչում ստանալը, շատ մեծ պատիվ է մեդալ ստանալը, ցանկացած շնորհակալագիր ստանալը, դա միայն հաճույք է պատճառում, միայն պարտավորեցնող է, շատ զգացված ու գոհ եմ, բայց չեմ ուզում շնորհակալություն։ Ինչու? Որովհետև դրանով միայն ավելանում են իմ թշնամիները, միայն ավելանում են ավել պակաս խոսացողները, մարդիկ, որոնք ասում են, լավ են, ինչ էր արե, որ այդ կոչումը իրան տվեցիք։ Դրա համար ասում եմ, ոչ տվեք, ոչ էլ խոսացողները թող շատանան։ Պարոն Գևորգյան, ձեր աշխատանքային գործունեության մեջ կարծում եմ մի փոքրիկ հատված էլ հեռուստատեսությունը ունի։ Բավականին երկար ժամանակ աշխատեցիք երրորդ ակումբի հետ։ Ուրեմն ասեմ ձեզ, որ մայրիկին շատ տարել եմ հեռուստատեսություն, բերել եմ տուն, ուղեկցել եմ նրան եւ շատ էի շփվում հեռուստատեսության հետ։ Եվ շատ մտերիմ էի նաեւ բոլոր օպերատորների, լուսավորողների, ռեժիսորների հետ։ Եվ ռալի նվագախմբից արդեն սկսված, որ մենք նվագում էինք ռալի նվագախմբում, մենք արդեն 81 թվականին ոտք դրեցինք հանրային հեռուստատեսություն, անժամանակ պետական հեռուստատեսություն էր կոչվում, եւ կարելի ասել մասնակցեցինք գրեթե բոլոր հեռուստահաղորդումներին։ Ինչքան հաղորդում կար, մենք եթե երկու հոգի զրուցում են, մենք այն հետևում ուրեմն նվագում էինք։ Մի խոսքով, շատ այնց պոպուլյար խումբ դարձանք Հայաստանում, Երևանում։ Իսկ դրանից հետո արդեն ես աշխատում էի երրորդ ալիք հեռուստացրագրում որպես երաժշտական խմբագիր, բայց ինձ ընդեղ տարել էին իմ ընկերները, Արտակ Արզումանյանը, որը հիմնադիրն էր երրորդ ալիքի, հետո Էլմիրա Արսենյան, Արտավազ Դեղոյան, Կարեն Քոչարյան, այդ խումբը ընտանիքի պես խումբ էր։ Իհարկե ես կարող եմ բոլորին թվարկել, Գագիկ Համբարձումյան, Արամ եւ Աշխեն ազգանունները արդեն չեմ հիշում, չթվարկեմ բոլորինը, Տիգրան Մանկիկյանին եմ հիշում, եւ այդ ամբողջ անձնակազմը ոնց որ ընտանիք լիներ։ Էլմիրա Արսենյանը գլխավոր մայրիկը, պատկերացրեք, բոլորին կերակրելով, բոլորին ով երեխա ունենար, դե հիվանդանոցում կանգնած էր Էլմիրան։ Եվ այս տեսանկյունից, այո, շատ լավ ընտանիք էր երրորդ ալիքը, եւ նրանք Հայաստանում կարող եմ ասել առաջիններից էին, որոնք սկսեցին տալ հայերեն թարգմանված ֆիլմեր, այդ արտասահմանյան ֆիլմերը, եւ հատկապես կուզենամ նշեմ Մայրիկ ֆիլմը, որը Հայաստանի հանրությունը ծանոթացավ երրորդ ալիքի միջոցներով եւ Արտավազ Եղոյանի ձայնով, թարգմանությամբ։ Ինչ եք կարծում, ձեզ հետ հեշտ է աշխատելը։ Այո։ Այո, շատ-շատ։ Ես շատ հարմարվող մարդ եմ, ես հաշվի եմ առնում դիմացինի կարծիքը, լսում եմ, եթե խելացի մտքեր կան, անպայման դա կիրառվում են։ Արայի հետ եւ շատ հաճելի աշխատել է եւ առանց անթակույց ասում եմ, որ անկեղծ ասած շատ դժվար է աշխատելը։ Շատ դժվար, որովհետեւ ինքը շատ բծախնդիր անձնավորություն է, իր համար ոչ կարևոր երևույթներ չկան։ Դա կլինի նոտայի մեջ, կլինի երաժշտության մեջ, կլինի լույսի մեջ, կլինի բեմի մեջ, կլինի ճամփորդության, ընկերության, ամեն ինչը, ամեն ինչը, այսինքն ոչ մի բան չի վրիպում արայի աչքից, եւ այդ առումով ով որ աշխատում է իր հետ, պիտի շատ
պատրաստ լինի բոլոր մանրամասներին պատասխանելու։ Պարոն Գևորգյան, ինչը կարող է ձեզ բարկացնել։ Ինձ բարկացնում է սուտ խոսելը, ինձ բարկացնում է անազնվությունը, ինձ բարկացնում են շատ-շատ բաները բարկացնում։ Ինձ բարկացնում է անտարբերությունը, այսինքն բարկանալ իր աստիճաններ ունի, որ բարկանում եմ ինչ։ Իսկ աշխատանքում։ Աշխատանքում ես միայն անտարբերությունը, անտարբերությունը ինձ բարկացնում է, որ կարող է այն ինչին, որ դու նվիրված ես եւ վերջի լույսը տեսնում ես, որ լույս թունելի վերջում ինքը շատ լավ նախագիծ է, որ հենց սենց սկսում ենք, պիտի հասնենք վերջին ու վերջը շատ պայծառ բան է սենց լինելու, եւ այդ ճանապարհի անտարբերությունն է ինձ մենակ հիասթափեցնում, բարկացնում ինչ որ տեղ, նյարդայնացնում, բարզա որ ախր այս ճանապարհը երևում է, որ լավն է, ինչի ենք մենք անտարբեր։ Պարոն Գևորգյան, երաշտության ճանապարհն ընտրելու հարցում կարծում եմ շատ մեծ է ձեր մոր դերը հատկապես։ Այո։ Եվ գիտեք ինչ, ինձ թվում է ցանկացած ծնող, եթե նկատում է երեխայի մոտ աստծո տված շնոր, դա կլինի սպորտաձևի հետ կապված կամ երաժշտության հետ կապված, արվեստի որևէ ճյուղի հետ կապված, եթե երեխան շատ լավ է նկարում, ինչպես իրան չտանես, էլ ավելի ճանապարհը հարթես իր համար, որ զարգանա։ Նույն կերպ էլ մեր տաներ, որ մենք ինչքան կինո էինք գնում, գալիս էի վերջում այդ կինոյի մեջի երաժշտությունը սկսում էի նվագել հիշելով։ Եվ այդտեղից առաջացավ միտք, որ ինձ պետք է տալ երաժշտական դպրոց։ Անկեղծ ասած, ես այդ երաժշտական դպրոցը այդքան չէի ցանկանում գնալ, որովհետև էլի կրկնում եմ, այն թաղամասում, որտեղ ապրում էի, նոտաներով թևիտակ դրած տղա մի քիչ լավ չէր նայվում։ Եվ ասեմ ձեզ, որ ես մենակ չէի, մեր երրորդ հարկում ապրում էին իմ շատ սիրելի մի ընտանիք, որոնք շատ հետաքրքիր երեխեք ունեին, երկուսը իրար շատ նման, զույգ, Մերուժն ու Վարուժը։ Եվ ունեին իրանց մեծ եղբայրը, որը կոնտրաբաս էր նվագում, իսկ ես Մերուժն ու Վարուժը ջութակարներ էին։ Քույրը երգչուհի էր եւ շատ լավ ընտանիք էին։ Ես այս երկու եղբոր հետ գնում էի երաժշտական դպրոց։ Մենք ընկերներ էինք, գրեթե տարեկիցներ ենք, գրեթե։ Եվ այս առումով երաժշտական դպրոց գոնե 3-ով էինք գնում, տետրերը ձեռքներս, կարճ շալվարներով, իրանք էլ իրար նման նույն ձևի, նույն պապկաներով, բանով գնում էինք Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոց։ Անշուշտ շատ է եղել, որ դասերի չեմ ցանկացել գնալ, բակային խաղեր ինձ ավելի էին ձգում, դուրս ավելի էր ձգում, ինձ էստրադային երաժշտություն ավելի էր ձգում, ժողովրդական ավելի էր ձգում, քան դասականը, ինչ որ ինձ սովորեցնում էին, շատ ծանր երաժշտություններ, դժվար մարսելի, իսկ այն սովորական երաժշտությունները անգիր էի անում մի վարկյանում։ Եվ շատ հաճախ իմ ուսուցիչները իմ վրա աջղայնանում էին, որ ես մի հատ նվագում էի, հետո նոտաներին չէի նայում, որտեղ արդեն անգիր էի անում, ինձ ասում էին՝ նայի նոտաներին։ Ես այսօր իմ զավակին եմ նույն բաներն ասում, ասում տղա ջան, նայի նոտաներին, որ աչքդ նոտա կարդալուն սովորի։ Եվ ես դժվարություն չունեմ նոտա կարդալու, բայց իմ մոտ հենց այդ տեսակ էր զարգացած, նայում էի, անգիր էի անում, ինչ անեմ։ Դասատուներն էլ անընդհատ բողոքում էին, որ ինչի ես իմ առանց նոտաներին, նաև բողոքում էին, որ առանց նոտաներին նայելու եմ նվագում։ Հա, բայց ես ծրագրերը կատարում էի։ Եվ մի խոսքով, դժվար հաճախելով, չէի ուզում, մայրիկը զորով տանում էր, քաշքշելով տանում էր, չէ պիտի գնաս, դու պիտի դառնաս երաժիշտ, պիտի դառնաս երաժիշտ, եւ այդ դժվարությունները ինչ որ տեղ, ես հիմա նույնիսկ շատ դեպքեր կան, որ զգում եմ, որ Երանի ես ավելի շատ հաճախ էի երաժշտական դպրոց, Երանի ավելի շատ լսեի ուսուցիչներից, Երանի ավելի շատ պարապեի տանը, այլ ոչ թե դրսի էստրադային խմբերում նվագեի, որովհետև ես դպրոցի 8-րդ դասարանից արդեն էստրադային խումբ էի հիմնադրել դպրոցում, եւ մենք նվագում էինք, ամենուր փորձ էինք անում։ Հետո դպրոցից հետո ես արդեն համար 11 մշակույթի տան էստրադային նվագախմբում էի, հետո լուսաբաց նվագախմբում էի, հետո ռալի նվագախմբում էի, հետո ռալիից հետո արդեն առանձնացա, դարձա Արա Գևորգյան։ Ուզում եմ ասեմ, մի վարկյան դադար չեմ տվել, ես միշտ եղել եմ երաժշտության մեջ, բայց ինձ այդ կրթություն կոչվածը, որը ես ստացել եմ անշուշտ, եւ դրանից հետո ես գնացել եմ Գեղարվեստի ուսումնարան, դրանից հետո ես ավարտել եմ Մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի երաժշտության ամբիոնը, որտեղ դասավանդել եմ 2 տարի դիրիժորություն առարկան, եւ որի ամբիոնի վարիչն եմ հիմա։
30 տարեկանում էիք, երբ կորցրեցիք ձեր մորը։ Ցանկացած տարիքում, այո, ցանկացած տարիքում դա ամենածանր ցավն է։ Ամենատարբեր տարիքում էլ մայրիկը մնում է մայր, մնում է մայր, անշուշտ զավակն էլ զավակ։ Եվ շատ շատ ծանր էր ինձ համար մայրիկի կորուստը, շատ շատ ծանր, եւ բահեր կան, որը կարող եմ նույնիսկ հիշելուց զարմանում եմ, որ այդպիսի կադրեր տեղի են ունեցել։ Երբ որ ես հորինում եմ մայրիկի նվիրված ռեքվիեմը, ասենք ամիսներ անց, եւ այդ ռեքվիեմը հորինելու պահին, դե երբ որ սինթեզատրով ես հորինում, ցանկացած նվագածդ պարտիան գործիքը կրկնում է, եւ որի վրա դու ավելացնում ես մյուս գործիքների ամբողջ սիմֆոնիկ նվագախմբի պարտիաները, եւ երբ որ ես ավելացնում այդ պարտիաները, գրում, ձևափոխում, հորինում եի եւ գնում եի հերրից լսելու, այդ հերրից լսելը այնքան դաժան էր, ու ես դա մենակ էի անում, ու ինչքան եմ լաց եղել, ես չեմ պատկերացնում, թե որ սենց հիշում եմ, ասում, այդ ինչ, ոնց որ մի ֆիլմ լներ, որ ես հիմա նայում եմ, ոնց որ կողքից նայեմ, ֆիլմի նմանացնեմ։ Շատ դաժան էր, շատ, առանց մայրիկի իմ կյանքը շատ անհետաքրքիր էր, անիմաստ էր, եւ ասեմ ձեզ, ինձ շատ սփոփում էին իմ ընկերները։ Ընկերներ, որոնք ինձ ստիպեցին, մեր նվագախումբը ուներ հրավեր Դամասկոսի համերգ մեկնելու, ես հրաժարվեցի այդ համերգից, բայց ընկերներս ինձ շատ-շատ համոզեցին։ Հետո ես մտնելով նաև նվագախմբի դրության մեջ, որ առաջին անգամ մեր խումբը գնում է արտասահման համերգների, առաջին անգամ Հայաստանից պետքա դուրս համերգով հանդես գանք, եւ դա կոտրել հենց սկզբում շատ դաժան էր, եւ ես հրաժարվել էի, մերժում էի, բայց ընկերներս ինձ համոզեցին, եւ մի քիչ էլ այդ խմբի առաջի դուրս գալը, որ մենակ ինձանից կախված էր նաեւ մնացած անդամները, մենք գնացինք Դամասկոս, ասեմ ձեզ, որ Դամասկոսում մենք մնացինք 12 օր, եւ մի քիչ ինձ թեթեվացրեց, ոնց որ ասում ավիշտը, երբ որ մենք տալիս էինք համերգ, ես մորուքով էի, բայց ընդեղ էլ շատ դաժան բաներ, անընդհատ այնպես արցունքի մեջ էի, չգիտեմ, ընկերներս ինձ փրկում էին պարզապես, շատ դաժան էր, դաժան, մայրիկի հետ ես շատ կապված էի, իհարկե դաժան էր նաև եղբորս համար, որ այդ վթարի պահին եղբայրս էր մայրիկի հետ եղել, բայց Աստված մեծա, մենք հավատացյալ ընտանիքի զավակներ ենք, իմ մայրիկի հայրիկը եկեղեցու խորհրդի նախագահն էր, եւ տատիկս էլ եկեղեցու երգչուհի, այսինքն մեր ընտանիքը հավատացյալ հայ առաքելական եկեղեցու զավակներ էինք, այսպես պապիկը բերում էր նշխարքն էինք ուտում եւ այլն, ուզում եմ ասեմ, մայրիկի մահը միայն ինձ կարողացան սփոփել, երբ որ ինձ եղբորս կինը ինձ տվեց գիրք կարդալու, տակարան կյանքը մահվանից հետո, շատ շատ փրկող գիրք էր, շատ, ասեմ ձեզ, ես կարդացի այդ գիրքը, եւ ամերիկյան աստվածաբանության ինստիտուտի թողարկված պրոֆեսոր Մուդիի գիրքներ, եւ այդ գիրքը ինձ փոփեց, որ ես մայրիկ չեմ կորցրել, իմ մայրիկը գտնվում է շատ լավ տեղ, ես էլ օրերից մի օր կգնամ եւ կմիանամ իրան, սա ինձ մի քիչ փոփեց։ Կարճ ժամանակ անց ձեր ընկերներից մեկի տանը հանդիպեցիք Ձյունիկին։ Նա էլ ինչ-որ կարճ ժամանակ անց չէր, քանի որ մայրիկի մահվանից հետո 6 տարի ես մորուքով էի, եւ 36 տարեկանում նոր ես հանդիպեցի իմ կնոջը, շատ սիրեցի, եւ այսօր էլ չեմ փոշմանում, որ ունեմ հոյակապ ընտանիք, շատ լավ զավակներ, շատ լավ կին, եւ ինքը շատ լավ մայր երեխաների համար, եւ նաեւ շատ համով պատրաստում է, եւ հասկանում է իմ բոլոր զբաղվածությունները, բոլոր հանդիպումները, մեր տանը լինում են բազմաթիվ հյուրեր, բազմաթիվ, գրեթե կարող եմ ասել, մեր տանը եղել են Հայաստանում ինչքան հայտնի մարդ կա, ում որ ճանաչում եք, բոլորը մեր տանը հյուր են եղել, բացառությամբ մի քանիսի,
Եվ այդ բոլորը շատ գոհ են գնացել մեր տանից, դա գալիս է տիկնոջից։ Պարոն Գևորգյան, խաղալիքների հավաքածու ունեք, որը շատերին է ծանոթ։ Այո, խաղալիքների հավաքածու ունեմ, որը ցուցադրվել է CNN-ով։ Խաղալիքները շատ հետաքրքիր են, կախարդական են, ստացել եմ նվերներ, գնել եմ, բերել եմ արտասահմանից։ Անշուշտ այդ ամեն ինչի պատճառը եղել է, այն երևի դա պատճառ է, որ ես ժամանակին իմ խաղալիքները կոտրել եմ։ Ինչ նվեր եմ ստացել, կոտրել եմ, որովհետև ինձ հետաքրքիր էր, թե ասենք ոնց է աշխատում ավտոմեքենան կամ նավակը, ոնց է լինում, որ ջրի վրայով գնում, այդ ինչ շարժիչ ուժ է իրեն շարժում, և կոտրել եմ, որպեսզի տեսնեմ ինչպես է դա տեղի ունենում։ Այդ կոտրելը երևի, որը չի վերականգնվել, շատ սրտից դարդ է եղել, հիմա այդ խաղալիքներին շատ փայփայելով վերաբերվում եմ, հավաքում եմ, իհարկե նաև մեծ սիրով նաև նվիրում եմ։ Խաղալիքների ընդամենը մի շատ փոքր մասին ենք այսօր հնարավորություն ունենում ծանոթանալու, որովհետև շատ շատ են, այո, շատ շատ են։ Հնարավոր էլ չի։ Ինչ ասեմ, սա միայն ուրախություն է պատճառում ժպիտ ցանկացած մարդու, ով մտնում այս սենյակ, և համոզվում է, որ այստեղ կան խաղալիքներ, որոնք զբաղացնում են, ձայն են հանում, գույներ են փոխում, չգիտեմ, շարժվում են, պարում են, երգում են, նույնիսկ խաղալիք ինքը անհետա տտես կմիանա ու կխանգարի, մինչև ինքը չքնի։ Ուրեմ ինքը մինչև չքնի, դա ֆերբի է կոչվում, ես այդ խաղալիքը շատ շատ եմ սիրում, և այս ֆերբին այն մյուսն էլ դուք վերցրեք, այդա, վերցրեք, հիմա տեսեք ձեր ձեռքի խաղալիքը ինչ լավն է։ Սա։ Այո, ուրեմն ինքը աղոթում է, այն էլ հայերեն, պահեք, տեսեք։ Պարոն Գևորգյան, խաղալիքների հավաքածուն միակը չէ ձեր տանը, մենք հիմա մի ձեր ստուդիայում ենք գտնվում, որտեղ շատ հետաքրքիր գլխարկների հավաքածու ունեք։ Այո, քանի որ ես գլխարկ եմ կրում, բնականաբար շատ այն մոտ գլխարկները, տարբեր տեսակները, իհարկե նախընտրում եմ կրել միայն սև գլխարկ և առանց որևէ տարբերանշանի, գովազդային որևէ բան չլինի վրան, և ունեմ շատ գլխարկներ ստացած շատ հայտնի մարդկանցից, Վախթանգ Դարչինյանից, Արթուր Աբրահամից,